Kristallayn Համովջուր պատմական աղբյուրից Պատասխանի համար Արմեն Ներսիսյան ԲՀԿ խմբակցություն պարոն Ներսիսյան համաձայն Պարոն քաղաքապետ ես ճիշտն ասած շատ հարցերիս մասին լսեցի պատասխաններ իմ գործընկերները տվել են այդ հարցերը բայց եւս մեկ անգամ կկրկնվեմ Պարոն Հովանեսյան ճիշտն ասած Նպատակը ձեր ես պարզ հասկացել եմ։ Երևանցիները ականատես են լինում ամեն նիստին, որ ընդդիմությունը ներկա է գտնվում բոլոր նիստերին։ Հնարավոր է 1-2%-ով բացակայենք այդ էլ հարգելի պատճառներով եւ այլն։ Ես նպատակում եմ այսպես, որ դուք սա անում եք ձեր խմբակցության համար, իմ ընկեր գործընկեր Մարկոս Հարությունյանն ունի հարցը բարձրացրեց, որ դուք անում եք ձեր կուսակցության գործընկերների հանդեպ այս ամեն ինչը եւ պետք է դրա համար խոստովանեք, որովհետեւ դուք լինելով պարոն Գաջանը կուսակցության ղեկավարն ոնց հասկացա, խմբակցության ղեկավարն եւ չի կարողանում իր գործընկերներին հավաքել իր գլուխ եւ կազմակերպչական գործերում թերանում է եւ ընդհանուր առմամբ չի կարողանում բոլորին ասել, որ գիտեք ինչ կա, պետք է պարտադիր ներկա գտնվեք։ Թե չէ երևանցիները ակնհայտ տեսնում են, որ բոլոր նիստերին ընդդիմությունը ներկա է գտնվում։ Պարոն Գաջան, եւս ձեզի կուզենամ հարց տալ, երբևիցե փորձել եք կազմակերպչական գործողություններ անել, ձեր գործընկերներին զսպաշապի հակցնել, հակցնել եւ ասենք վերել նիստերի, որ նիստերին կան ներկա գտնվեն կամ իրենց այդ բացատրական աշխատանքներ տանել, որ երևանցիները ամեն անգամ տեսնում են, որ նիստերին պակաս լինելու իշխանական ավականների պակաս լինելու պատճառով շատ անգամներ ոտքու ձեռը կընկնում, որ ընդդիմությանը խնդրելով, որ արեք դուք գոնե մասնակցեք։ Խնդրում եմ անկեղծ եղեք։ Հանկարծ չվիրավորվեք իմ ասած բառերից, ես ինչ կային եմ ասում։ Եվ երկրորդը, Իզաբելա Աբգարյանը իմ մտքերից մեկը ասաց, որ մարդ ես, բավոր մեկը Աստված մեր արածեց տխրության կամ ուրախության առիթներիա մասնակցելու, այդ օրը չի լինելու։ Ես ճիշտն ասած նոր զանգարել եմ թաղման բյուրո եւ այնտեղից ճշտել եմ, արդյոք տեղեկան կտան, որ մենք մասնակցել ենք ՍԿՕ արարողությանը, թե ոչ։ Հավատացնում եմ ձեզ, կարող եք զանգել նախագահային թաղման բյուրո եւ հարցնեք Արմեն Ներսյանը այդ հարցրել է թե չէ։ Նա ինձ պարզապես բացատրեց, որ այդպիսի տեղեկանք ոչ մենք կարանք տանք, ոչ էլ ՍԿՕ սրահի, ասենք տնօրինությունը, կամ Հարսանյան զալի, չգիտես, տնօրենը։ Հիմա ես ուզում եմ ձեզ իրականում ասել, որ Միքայել Մանդրիկյանն ասում էր, որ թերի է ձեր վերած նախագիծը, դա ամենայն հանդեպ չի նշանակում, որ սա վերաբերում է ընդդիմությանը։ Խնդրում եմ ձեզ մի անգամ գոնե անկեղծ եղեք եւ ասեք, որ սա վերաբերում է իշխանական ավականիներին, որոնք իրականում ես դեռ այս 3 տարիների ընթացքում չեմ տեսել, որ ձեր 57% գոնե 50-ը մասնակցած լինի ավականու նիստերին։ Անկեղծ լինելուց լավան չկա, կարծում եմ, պարոն Հովանեսյան, խոստովանեք, որ այդպես է, որովհետև երևանցիները էլ եմ կրկնում տեսնում են ամեն անգամ, որ գիտեք ինչ, այս մարդիկ ընդդիմությունը ներկա է, սա ընդդիմությանը չի վերաբերվում եւ չեմ դրա համար ուզում սա վերցնել այս նախագիծը մեր վրա։ Ժամանակը բոլորին է վերաբերվում, դուք մի ժամ էլ թե խոսում եք։ Պարոն, չէ, պարոն Ներսյան ջան, այդպես չի։ Հարգելի ես, խնդրեցի, ես դրա համար կանխագուշակելով ես ամեն ինչը պարոն Մանդրիկյանի ելույթի ժամանակ, հարցի ժամանակ, որը վերածվում էր ելույթի, խնդրեցի, ասի ժողովուրդ ջան, խնդրում եմ, հեսա ես հասկանալով հարցի հետաքրքրությունը տարականեք բան քաղաքապետ մնացել է շարքերից բան անեն ժամանակի բան ժամանակ դնեն վրաները մնաց շարքից մի ժամանակը այդ Անտոնյանը որ խոսում է քիչ է ժամանակը ժողովուրդ ջան չէ հավատացնում ձեզ ես բոլորի նույն նկատողությունը անում եմ եւ ես խնդրում եմ կներեք պարոն Հովանեսյան ես խնդրում եմ հարգելիներս տեսեք նախ հարցերի ժամանակ տվենք տանք հարցեր մենք մի 2-3 րոպե կամ չգիտեմ 10 րոպե հետո կունենանք ելույթների բաժին, որտեղ կարող եք ելույթ ունենալ։ Խնդրում եմ նախ ձևակերպել հարց 2 րոպեի ընթացքում։ Տալ հարցը։ Ելույթի ժամանակ բնականաբար արդեն ելույթը ազատ ոչի մեջ է, ոնց կցանկանաք, կարող հարցեր հնչեն կամ։
Հարցը դուք հասկացաք մոտավորապես։ Ես հասկացա, ես մեկ նախադասություն կուզեմ ասեմ եւ քանի որ խմբակցության ղեկավարի մասով եղավ, բոլորի թույլտվությամբ կուզեմ ինքը շարունակի։ Պարզապես պարոն մեր Ներսիսյան կներեք հազար անգամ պարոն Ներսիսյան, որ ասում եք մենք կարող ենք բացակայել 1-2%-ով, իրականում դուք 5 հոգանոց ֆրակցիա եք, ձեր 1 հոգու բացակայությունը դա 20%-ի բացակայությունն է ձեր ֆրակցիայի։ Լուիս Դաշինքի կամ 3 մեր գործընկերների, չգիտեմ ոչ ճիշտ ձևակերպեմ, իրենցից մեկի բացակայությունը 33%-ն է, եւ պետք է այդ համաչափ նայել, սա զուտ որպես մեկնաբանություն, 1-2% չի կարա տենց լինի, մի հոգի որ չկա 20%-ը արդեն ներկա չի, իսկ խմբակցության մասով պարոն Գալջյան, եթե դեմ չեք, շարունակեք։ Համեցեք, իհարկե։ Միացրեք, չէ, միացրած չի եղբայր։ Պարոն Ներսյան, հանգերցեք։ Մենք մեր ելույթները երբ որ կունենանք, կավարտենք, պարոն Գալջյան թող գրանցվի եւ ելույթ ունենա։ Ելույթ չէ, պատասխանում ա ուղղակի։ Հարցը հնչել, որ ես որպես նախագծի համահեղինակ պատասխանում եմ։ Ավականու անդամին հարց չի կար։ Ժորժ, մի րոպե էլի։ Արգելիներ, ես նախագծի համահեղինակ եմ եւ պատասխանում եմ։ Զեկուցեիք, պարոն Գալջյան, խոսեիք։ Հիմա եմ խոսում, հարցեր կա։ Տիկին Վարդանյան ջան, եկեք տեղից չխոսեմ։ Այսինքն էս լկտիությունը մի վարքա։ Այսինքն էս լկտիությունը չափ ու սահմանն անցնում է, որ ավականու կառնակարգը շպրտվում է մի կողմ ու հարցեր կան, հա կամ պարոն Գալդեր։ Դե պատասխանում եմ հարցերին։ Երբ որ կառնակարգով կլինի կպատասխանեմ։ Հիմա եմ պատասխանում, ուրեմն լսեք, հարգելի պարոն Ներսյան, ձեր հարցն եմ պատասխանում։ Հիմա եմ պատասխանում։ Ժորժ ջան, պարոն Ներսյան, անկեղծ եմ պատասխանում ձեր հարցին։ Ժորժ, համահեղինակ դա։ Ես որպես նախագծի համահեղինակ պատասխանում։ Պարոն Ներսյան, անկեղծ պատասխանում։ Պարոն Գալջյան, մի վարքան, Ժորժ, մենք եթե մենք բովանդակության մասն ենք խոսում, հիմա եզրափակիչ պատասխանի ժամանակ թող պատասխան։ Տեսեք, մենք կամ պիտի բովանդակությունից խոսանք, հա, կամ այդ վրի այդ փաթեթավորումից։ Հիմա եթե բովանդակությունից ենք խոսում, մեր գործընկերը հարց է տվել եւ հարցը իրականում ուղղված էր նաեւ ֆրակցիայի ղեկավարին, որը հնչել էր հետեւյալ կերպ. Եթե չեք կարողանում ձեր ֆրակցիայի ժողովրդին բերեք այս նիստ, ասեք դրա մասին։ Քարտուղարով կանգնածա հարթակում։ Հասկանալի է։ Հիմա այս մարդը, պարոն Ներսյան ջան, դուք դեմ չեք, չէ՞ որ այս ֆրակցիայի ղեկավարը պատասխանի ձեր հարցին։ Դեմ եմ։ Դեմ եք, այդ դեպքում բա հարցը ինչի՞ եք իրան։ Ինչ եք բան։ Շատ լավ։ Լավ եմ անում։ Պարոն Գալջյան ջան, ելույթների ժամանակ խնդրեմ հարցին կպատասխանեք ելույթով։ Այդ դեպքում հարգելիներս, հեղինակը իհարկե չեմ պատասխանում։ Հա, հարգելիներս, ուղղակի իրականում եթե պարոն Ներսյան ջան, ձեզ եմ ասում, դուք ասում եք տարիքով մեծ մարդ եք եւ ընկնել լավ, ձեր գործընկերների այսպես բանի մեջ դրա համար, որ այդ հարցը տալ։ Այս հարցը իրականում եթե ձեզ հետաքրում էր, պետքա իրականում մենք բովանդակության մասին խոսանք։ Մենք բոլորս բովանդակային քննարկման համար ենք այստեղ, ոչ թե ընդհանուր տենց փաթեթավորման համար։ Դրա համար խնդրանքս ընդհանուր քննարկումը լինի բովանդակային եւ հարիր Երևանի ավականուն։ Ես կարող եմ, գիտեք, շատ խիստ սկսենք պայել, նախ խիստ պայելու համար ձեզանից բազմիցս խնդրել եմ հարգելի ավականու անդամներ ընդունել այն տիպի կառնակարգ, որ ես կարողանամ խիստ պայել այս ամեն ինչը։ Դուք չեք, այդպես էլ չեք ընդունել։ Այս պայն խիստ կառնակարգ չկա, հա, որը տույժեր, տուգանքներ, միջոցառումներ իր մեջ պարունակի։ Ես դրա համար ավելի ազատ ոճի մեջ եմ վարում եւ ինձ համար կարևորը բովանդակությունն է։ Կարծում եմ մեր քաղաքացիների, երևանցիների համար էլ է կարևորը բովանդակությունը։ Այնուամենայնիվ, եկեք այդ դեպքում ես նորից կխնդրեմ ձեզ, եթե դուք այդքան պինդ եք պահում փաթեթավորումը, 2 րոպե է տրված եւ հարց պետք է լինի։ Ելույթների ժամանակ տրված է մինչեւ 5 րոպե։ Ելույթի ժամանակ կարող եք մինչեւ 5 րոպե ծավալվել։ Հարցը մոտավորապես պարզ էր, պարոն Հովանեսյան ջան, եթե դուք այս հարցին պատասխանը ձեր կողմից հնչեցնեք, հնչեցրեք, իսկ պարոն Գալջյան ջան, ձեզ կխնդրեմ, եթե ցանկություն ունեք անդրադառնալու, ելույթի ժամանակ անդրադառնաք։ Համեցեք, պարոն Հովանեսյան։ Հարգելի պարոն Ներսիսյան, ուրեմն այս պայդրությամբ պետք է գոնե արձանագրենք, որ բացի անդիմադիր ներկայացուցիչներից որևէ մեկը ելույթով քննադատման կամ այլ տեսքի մտահոգության դեռ ուրեմն ձայն չի վերցել եւ մտահոգություն չի արել։ Ես ճիշտ ասած արդեն սկսում եմ մտահոգվել, թե ինչու է հենց ընդդիմության շարքերից գալիս այս բողոքը, որովհետեւ ճիշտ ասած բոլորի համար մի տարբերակ էինք ուզում գնահատման ուրեմն ընդունել, բայց
որ այսպես բոլորդ միահամուր անընդհատ դժգոհում եք, ես արդեն սկսում եմ հասկանալ, որ իրականում ամենաշատը ձեզ համար է այս սրա ընդունումը լինելու ցավոտ։ Վերջում եկեք քվեարկությունով նայենք, տեսնենք իմ գործընկերները ոնց են քվեարկելու, ըստ դրա մենք արդեն կհասկանանք, պարոն Գալջյանը կամ ես կամ մնացածը ինչ խնդիր ունեն։ Դե հիմա ուզեմ այդ տրամաբանության մեջ ամենաքիչը պիտի առնվազն դուք դժգոհենք այս ամենից։ Ես չեմ հասկանում ինչի անընդհատ ձեր կողմից գալի դժգոհությունը։ Համենայն դեպս արդեն դառնում եմ ընտահոգիչ։ Արգիլներ, այո, արձագանք կարող եք, բայց խնդրեմ տեղից չխոսել։ Համեցեք։ Մեկ միջև 1 րոպե կխնդրեմ, պարոն Ներսիսյան։ Պարոն Հովանեսյան, եթե ձեզ թվում է սա անդիմությանն է վերաբերում, դրա համար այն դիմությունը խոսում այս հարցերի շուրջ, ոչ թե դժգոհում ենք, այլ խոսում ենք, բանակցում ենք, որպեսզի այս նախագիծը չեղյալ համարվի, որովհետև սա վերաբերվում է ընդհանուր առմամբ ավականու ինստիտուտին, իսկ ավականու ինստիտուտում մենք էլ ենք գտնվում որպես ընդդիմություն, դուք որպես իշխանություն։ Ես միգուցե պաշտպանում եմ այն գործընկերներին, որոնք ինչ-ինչ պատճառներով բացակայում են կամ չգիտես ինչու չեն կարողանում գալ նիստերին։ Դրա համար ես կարծում եմ, եթե դուք լճացել եք ձեր ղեկավարման գործում, փոխեք ձեր խմբակցության ղեկավարին կամ քարտուղարին, որը որ կկարողանա բոլորին խնդրելով, բացատրելով, չգիտես տարբեր աշխատանքներ, ընդհանուր պրակտիկան այդպես է, բերել նիստի մասնակցեն, որպեսզի հետո, երբ որ մենք չգանք, այն ժամանակ ասեք, հիշում եք, որ դուք սենց մի բան էիք արել, ես էդի նկատ ունեմ, թե չէ հանկարծ չկարծեք, էսի ձեր համար ենք ասում, որ երևանցի տեսնում է էլի, որ մենք ընդհանուր առմամբ միշտ նիստերին մասնակցում ենք, դուք եք, որ միշտ բացակայում եք, ձեր գործնա, ուղղակի կպնում եք ընդհանուր ավականու ինստիտուտին, դրա համար ենք բարձրաձայնում։ Շնորհակալություն, պարոն